Եթե արտահանում են դուրս չեն տանում, հետ են բերում, լցում են ստե շուկան, հլմա լճացում։ Հանենք ինչա, փողոցը ճանապարհ փակենք հիմա էլ, թե բերենք հրապարակը սամասվալ անենք մեր եղածը, ասենք դե փոխհատուցում տուր։ Հա մեր վեճի չի, մի օր մի մանետ պակաս կծախենք, մի օր մի մանետ ավել կծախենք։ Կարևոր մեր պետականությունը մնա, հաստատ մնա։ Իրաց վատությունը իրաց թող մնա, մենք ոնց էլ լինի էլի տեղավորվում ենք։ Մինչ արմավիրցի ֆերմերները Հայաստանի դեմ Ռուսաստանի սահմանափակումների հետևանքներն են քննարկում, շուրջ 10 օր ռուսական սահմանին կանգնած բեռնատարներից 8-ը տոննաներով պղպեղով Հայաստան են վերադառնում։ Հայաստանյան խորհրդարանական ընտրություններից առաջ Ռուսաստանը սահմանափակել է հայկական մի շարք ապրանքների մուտքն իր շուկա, պատճառաբանելով, թե խախտումներ են հայտնաբերել։ Նայեք, կալոնայով մեզի վազվրատարի հնարավորինս ու անհնարին ինչ փորձություններ կար, մեջով անցանք, էլ ամբողջ մեքենան բեռնաթափեցին, կշռեցին, հետ բարձեցին, էլ էքսպերտիզա ուղարկին, էլ ֆիտոսանիտարնի ստուգում անցանք, որ բեռը հիվանդ էր, բայց Հայաստանում մենք ստացել էինք թույլատրությունը, որ բեռը չունի ոչ մի հիվանդություն։ Հակոբ Թորոսյանն աճեցրած մթերքը ցերեկը շուկա է բերում, գիշերն ու լուսադեմին իր ջերմոցում աշխատում։ Լսել է, որ խոշոր ընկերությունների բեռնատարները տոննաներով բիբարը հետ են բերում Հայաստան։ Անհանգստացած է, դա նաև իր աճեցրած պղպեղի գնի վրա կազդի։ Նույնը նաև կողքի ֆերմերներն են ասում։ Այդ հետ եկածը, որ մտավ շուկա, նույնիսկ կարամ ասեմ կոպեկով էլ չես կարող վաճառես։ Մի հատ ֆուր գամմատներ շուկան վազվրատի վարունգները գլնի 50 դրամ էլ։ Դե բնականա պիտի լճացում լինի, պիտի էժանանա էլ։ Հիմա մի կիլոգրամը ինչքան է։ 200 դրամ, 150 դրամ։ Բայց այդ վարունգը միջև սարքել ենք վարուն ջերմատներում վառում են, բան են անում, հոյդի օթով չի ստեղծվում։ Իր աշխատանքն էլ չես կարող հանես։ Ռուսաստանը նաև հայկական ելակի մուտքն է արգելել իր շուկա։ Արմավիրի մարզի գյուղերի ճամփեզրին իրենց աճեցրած ելակը վաճառող գյուղացիներից ոմանք սակայն պնդում են, Ռուսաստանի սանկցիաներն իրենց չեն վախեցնի, թեկուզ եթե տնտեսական վնասներ կրեն։ Քուր, բանդեղ ծաղիկն արդեն թանկացել է։ Հեսա լոլիկն էլ կթանկանա, կլումնիկն էլ կթանկանա, այն ժողովուրդն է Պուտինի հերնանիցելու հիմա։ Մի քիչ կներվենք, բայց զաթո Ռուսաստանից կպրծնենք, թող Ռուսաստանը իրան մենաշնորը չծախի, որ մենակ այդ գիծն է աշխատելու, փառք ասու, հիմա աշխարհը բաց է մեր առաջ, չէ, ով կպատկասեր, որ 40 եվրոպական երկրի լիդերներ բան կգանստե, ուրեմն մեր կարևորվում է մեր երկիրը։ Բայց մի երկրի շահն է կարևոր, թե որ երկու ящик լոլիկ պետք է փչանա կամ չփչանա։ Մենք այնպես վնասներ ենք տեսել, որ դա մեր համար հեշտ բան է։ Այն 90-ական թվականից մինչև 2000 թիվը ոնց էինք ապրում։ Ապրում էինք առանց լույս, առանց ջուր, առանց փող, ապրել ենք, էլի կապրենք։ Որ երկրի շահը կարևոր է, մեր մյուս զրուցակիցներն էլ են պնդում, բայց պաշտոնյաներին հարցնում են, իրենք ինչպես ապրեն։ Եթե Հայաստանի համար ամենամեծ շուկայում Ռուսաստանում չեն ընդունում իրենց աճեցրած միրգ բանջարեղենը, իսկ երկրի ներսում այդ ծավալը չեն կարող իրացնել։ Վարկերով միլիոնների ներդրումներ են կարել, դրանք ինչպես փակենք, հարցնում են նրանք։ Երկրի շահը ամենաառաջնայինն է, բայց երկրի շահի մեջ արդյոք չի մտնում մեր բնակչության ապահովումը։ Բայց չէ որ ղեկավարենք մենք ընտրում, որ մեր դե չէ թողի կգա հող մշակի, ես գնամ ղեկավար։ Բերել եմ, հեսա մի 30,000 պիտի փոխանի, 20,000 պիտի տամ թույների տեղը, գնամ տուն։ Պարարտանյութի, թույնակի մեկատի։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն այսօր լրագրողներին ասել է կառավարությունը կփոխհատուցի այն ընկերությունների տրանսպորտային ծախսերն ու մաքսատուրքերը, որոնք իրենց արտադրանքը կտանեն Եվրամիություն ու Մերձավոր Արևելք։ Ըստ նախարարի խոսքը նաև միրգ բանջարեղեն արտահանողների մասին է։ Արմավիրցի ֆերմերներն ասում են, օրեր շարունակ լսում են իշխանությունների հայտարարությունները, որ երթուղային արտահանման հնարավորություններն արդեն բաց են, բայց հարցնում են թարմ միրգ բանջարեղենն ինչպես գնացքով արտահանեն։ Ոմանք էլ կարծում են այդ հարցն էլ շուտով կլուծվի։ Մի 5 կիլո սես կգցեմ չանտիկ ուսիս, կլնեմ կետամ, ոնց կարամ, գնաց կա։ Փափկի փչանա, դրան դուրս հանելու համար խալաձայնի կարգավոր։ Լավ գիտենք, որ գնացքը չունի այդ հնարավորությունը։ Երկաթգիծը նրա համար է, որպեսզի մեծ քանակությամբ ապրանքներ տեղափոխվի, բայց ոչ փչացող ապրանքներ, ոչ թե միրգ բանջարեղեն, կլուբնիկ, դա անհնարին բան է։ Կարող է դու չեք հիշում, ես հիշում եմ։ Մեր գյուղից հաչաբաշ խաղող էին տանում խալաձելնիկներով, երկաթգիծ խալաձելնիկներով։ Հիմա կա։ Էդ էլ կբերեն քուր կրակու ցավ չի, փող աշխատողը կտնի այդ փողը կանի։ Ինչ կա մարդիկ արբայնակ են թռում մի հատ խալաձելնիկ վագոն
մի եղասիճա։ Իդեպ Ռոսելխոզնադզորի մասնագետները, որ մեկ շաբաթով Հայաստան էին եկել եւ Ծննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցների հետ ստուգումներ արել Հայաստանի 8 ջերմոցներում եւ 4 ձկնաբուծական տնտեսություններում, ռուսական շուկան կրկին բացել են ձուկ արտահանող միայն 2 ընկերության համար։ Մյուսների դեպքում արգելքը պահպանվել է, քանի որ ըստ գերատեսչության նրանք հրաժարվել են ստուգում անցնել։ Այսօր Ռոսելխոզնադզորը հայտարարել է, Հայաստանը պետք է դադարեցնի Ռուսաստան արտահանվող ձկան հավաստագրումը, բացառությամբ ստուգումն անցած 2 ընկերությունների։ Մինչ պաշտոնական Մոսկվան գրեթե ամեն օր հիշեցնում է Հայաստանին, որ չի կարող Եվրամիության հետ հարաբերությունները խորացնելուն զուգահեռ նաև ԵԱՏՄ-ում մնալ, ԵԱՏՄ մյուս անդամ երկրների Բելարուսի, Ղազախստանի ու Ղրղզստանի ղեկավարներն էլ միացել են Պուտինին եւ Հայաստանում հանրաքվե անցկացնելու կոչ են անում, էկոնոմիկայի նախարարը պնդում է, խնդիրները տեխնիկական են, կլուծվեն խորհրդանական ընտրություններից հետո։